Բարի երեկո ձեզ, ես շատ հոգնած եմ, բայց ոչինչ։ Քանի կլինիկա եմ այսօր եղել, մի քանի գործողություններ ենք արել, հերթով առանձին-առանձին վիդեոների կգցեմ, բայց ուզում եի ասեի, որ այսօր մի հատ լրիվ հերթից դուրս շունիկ ենք տարել կլինիկա, որ պիտի կրակելով տանենք, բայց փառք Աստծու մշեղը կարեցավ բռնի, ահա որ սենց տուկը վրեն գցած էր ու եկեր միանգամից, քանի որ ստացվեց բռնելը միանգամից, նաև ասել են, որ Ելենան ստերջացնի, պլյուս Ելենայի մոտից հիմա արդեն վիրադել է Ելենան, վիդեոներն ուղարկել է, կդնեմ հեսա այս վիդեոյից հետո, պլյուս երկու շունիկներին ստերջացված արդեն վերցրել ենք Ելենայի մոտից, այն գյաժ ավչարկի խառնուրդը ու այս սևուկ պստիկը, ու այդ երեք շունիկների համար Ելենային պետք է վճարեմ 75,000 դրամ։ Այս ձագուկին եմ վերցրել Ալֆաբետից, որի երկու տատիկներն են վիրահատել, որի արժեքը 120,000 դրամ է, 120,000 դա, այսինքն իրար հետ 195,000 դրամ, պլյուս 15,000 տվել եմ տաքսիին, մշեղին տանել բերելու այդքան кругосветочный путешествие-ի համար, այսինքն արդեն 200 քանի հազար արեց, պլյուս դեղ եմ առել հատուկ այդ բինտիկները, որ պիտի դնեմ երեխու վիրակապ ամեն անգամ փոխեմ, էդի մի քանի օրվա է մոտ 8000-ի առել եմ, մի քանի օրվա կհերիքի իրան ու Սևին, վերջացել էր արդեն, հետո էլի պիտի անեմ այդ ծախսերը, այսինքն այս պահի դրությամբ 200,000-ից ավել ծախս կա ու ես ուղղակի խնդրում եմ, ես մենակով պրոստը չեմ կարող, ներվերից դաժե երակներս է ձգվում, ես ուղղակի խնդրում եմ ինձ օգնեք, դաժե 500 դրամով, ժողովուրդ, մի մտածեք, որ ամոթ է 500 դրամը, եթե մի 50 հոգի, չգիտեմ, 100 հոգի 500 դրամ փոխանցի, դա մեծ արժեք է իրանց ներկայացնում, դրա համար խնդրում եմ, դաժե տենց փոքրիկ գումարը փոխանցում արեք, կնշեմ, հա, ինչ բանկային ռեկվիզիտներով, տակը կդնեմ, որ կարողանամ այդ կլինիկաների պարտքերը փակեմ ու ես պարտք չմնամ, որտեվ էլի շատ շներ կան, որոնց պետք է տանեմ և ստերջացնելու, և բուժման կարիք է առաջանում, և ուրիշ հարցեր։ Ճիշտ է, մինչ այս պահը շատ շատերը օգնել են, բայց ես խնդրում եմ, օգնեք, որ ամբողջ գումարը կարողանանք փակվենք, իսկ հետագայում էլի հələ ծախսեր կան, ամեն վիդեոյի մեջ մանրամասն բացատրում եմ, մանավանդ այս երկու ոտքը վիրահատած ձագուկի համար, այնտեղ որ կա ինքը, 7 օր հետո նորից պիտի տանեմ կլինիկա, այդ նշանակում է գուցե կարիք լինի էլի նարկոզ տան իրան, գուցե կարիք լինի իրան նորից այդ վիրակապը ինչ որ բան անելու, տաքսիների գումար պետք է, դեղեր, որ չեմ խոսում, այդ բինտիկները բավական թանկ արժեն։ Մի խոսքով, ես հույս ունեմ ու վստահ եմ, որ բոլորդ կաջակցեք ու դրա համար անչափ շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր օգնել են, աջակցում են ու բոլոր նրանց նաև, ովքեր որ անտարբեր չեն լինի, կտարածեն այս փոստը ու կօգնեն ու կաջակցեն։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզ, լավ մնացեք։ Իսկ հիմա հերթով բոլոր շունիկներին իրանց տարածքներում պիտի բաց թողամ ու ինվալիդիկին արդեն իմ տուն տանեմ, որը կդառնա իմ 30-րդ ինվալիդիկ շունիկը։ Այսքանը, լավ մնացեք, շատ-շատ մերսի ձեզ։ Ստես։